Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ գնաց հեղափոխության։ Մենք չհավատացինք, ես անձամբ իմ անունից ասեմ, ես չեմ հավատացել։ Որովհետև դրանից մեկ ամիս առաջ մեր հանրահավաքներին հազարից ավել մարդ չէր մասնակցում։ Բայց քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ արեց անհնարինը, ու այդ հեղափոխությունը տեղի ունեցավ, ինչը շատ լավ էր, ինչի համար շատ ուրախ եմ։ Եվ մենք էլ հետո խորհրդարանում դասանք այն հենարանը, որը առաջարկեց Նիկոլ Փաշինյանին վարչապետ։ Այն առաջիկ հայլերը, ինչ արեց Նիկոլ Փաշինյանը, էլի շատ լավ էին, ու ես դրա կողմնակիցն էի, իսկ որն էին այդ քայլերը։ Հեղափոխության ընթացքում լուրջ լարում էր առաջացել, հիշում եք այդ դագաղները, այդ չգիտեմ ճանապարհներ փակելը եւ այլը, մարդկանց մոտ ջղաձգություն ու լարում էր առաջարկել։ Նիկոլ Փաշինյանը ինչ ասաց, փորձեց այդ խնդիրը լուծել սիրո ու հանդուրժողականության մթնոլորտով, ասաց սիրո հանդուրժողականության հեղափոխություն է ես, ու այդ թշնամանքը թողեք, ու որպես քայլ ձևավորեց ազգային համաձայնության կառավարություն։ Այդտեղ նախարարի պաշտոն տալով թե Արտակ Զեյնալյանին, թե Մանեթ Հանդիլյանին, թե Դաշնակցությանը, թե Ծառուկյան Դաշինքին, ինչը շատ-շատ լավ էր, ինչը շատ-շատ ճիշտ էր, այդ ընթացքում էր, որ նաև այն մարդիկ, ովքեր հեղափոխության ընթացքում իրենց լավ չէին պահում, այդ մարդկանց տները շատ շնորհքով էին ներխուժում, օրենքի տարին համապատասխան, ու այդ մարդիկ էլ էին հարցազրույց տալի ու ասում էին, որ այնքան շնորհքով ներխուժեցին, որ նույնիսկ երեխեքը չվախեցան, ու այս անցածի նման չի։ Այս գիծն էր պահել պետք, այսպես էր շարունակել պետք, պետք չէր դնել սև ու սպիտակի, պետք չէր բաժանել սեփական թիմակցի ուրիշների։ Այս գիծը պահելու դեպքում ժողովուրդ ջան, խնդիր չէր առաջանալու ազգային ժողովը ցրելու, հավատացեք, խնդիր չէր առաջանալու ազգային ժողովը ցրելու։